Sie haben das in Ihre Kamera gelten, wo wir Hartes müssen. Ihre Namen Narayan, Ihr Marinen, Reman, Inke, Ihr Buch ist der Childersatz. Dr. Jeman im Pater der Aure, Sie haben also Ihren Impfanten, die Assoziation, ich weiß gar nicht, ne, ich habe ganz schön hier drüber, die Rücken ist eine Summe hin. Երևանի բժշկական կենտրոնում այսօր իրարանցում է բժշկական կենտրոնի ղեկավարությունը, առողջապահության նախարարը, վարչապետի աշխատակազմի, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչները, ինչպես նաև Արաբկիր բժշկական համալիրի գիտական ղեկավար պրոֆեսոր Արաբաբլոյանը ականատես են դառնում Աննայի լսողական սարքի միացման հանդիսավոր արարողությանը։ Աննան լսողությունը մի քանի տարի առաջ է կորցրել։ Ախտորոշված 4-րդ աստիճանի ծանրալսության դեպքում միակ տարբերակը ականջախեցու կոխլեար իմպլանտի տեղադրումն էր։ Մեկ ամիս առաջ Երևանի բժշկական կենտրոնում Միացյալ Նահանգների ժամանած պրոֆեսոր Ակիրայ Շիաման կատարեց վիրահատությունը։ Մեկ ամիս հետո արդեն միացվում է արտաքին սարքը, որը նրան կրկին լսելու հնարավորություն է տալիս։ Ականջախեցու կոխլեար իմպլանտացիայի ծրագիրը մեկնարկել է 2003 թվականին Հայկական բժշկական միջազգային հիմնադրամի ղեկավար Սալբի Ագարակյանի, Երևանի բժշկական կենտրոնի ղեկավար Հարություն Քուշկյանի և UCLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ակիրա Իշիամայի համատեղ ջանքերով։ Հայաստանում առաջին անգամ այս վիրահատություններն իրականացվել են 2004 թվականին և մինչ օրս կատարվում են միայն Երևանում։ Այդ տարիների առողջապահության նախարար Արաբավլոյանը հիշում է, ինչպես երազանք թվացող ծրագիրը մի սու արյուն ստացավ։ Երբ որ նախարար էի և Եղիակ Կարապետյանը եկավ, ասաց, որ ստիպված են Երևանում սկսել մանկական ծրագիրը, ես իհարկե հոգով և ամբողջությամբ լինելով գորկաբույժ դեմ էի, բայց երբ որ ես ճշտեցի, որ միակ բաժին է մանկական, ինքը հրաժարվել էր այդ բեռը վերցնել, այդ ռիսկը վերցնել իր վրա, ես ստիպված էի համաձայնվել, որովհետև կար մի մարդ, որը նման պարագայում այդ ռիսկը վերցրեց իր վրա, դա Քուշկյան Հարությունն էր։ Եվ դրանից հետո մենք բազմիցս հասկացանք, որ այս մարդը կարողանում է վերցնել ծրագրեր, որոնք որ մյուսները դեռ հրաժարվում են։ Կոխլեար իմպլանտացիայի վիրահատությունը լավագույն միջամտությունն է ամբողջ աշխարհում։ Վիրահատության ընթացքում կոխլեար կոչվող իմպլանտը տեղադրվում է ներքին ականջի մեջ և արտաքին աշխարհի ձեկոխնջունները վերածում ձայնի։ Ծրագրի մեկնարկից մինչ այժմ Երևանի բժշկական կենտրոնում վիրահատվել է 160 հիվանդ, իսկ մեկ ամիս առաջ կատարվեցին ծրագրի պատմության մեջ աննախադեպ թվով վիրահատություններ 19-ը, 16-ը երեխա։ Վերջի ժամանակաշրջանում ծրագիրը նոր լիցք, նոր թափ, նոր հնարավորություններ ստացավ առողջապահության նախարարության շնորհիվ և հատկապես առողջապահության նախարար Տիկին Ավանեսյանի ակտիվ ընդգծված ուշադրության համար դեպի մեր ծրագիրը և ծրագրի զարգացումը, որի համար մենք շատ շնորհակալ ենք։ Եվ այդ աջակցությունները և ֆինանսական էին, և կազմակերպչական էին, և մեթոդական էին։ Այս վերջին շրջանում մեծածավալ աշխատանք ենք իրականացրել մեր գործընկերների հետ, մասնագետների մեր թիմը, վերանայելու մեր սկրինինգային ծրագիրը, այն դարձնելու ավելի արդյունավետ, ավելի համապատասխան ժամանակակից չափորոշիչներին և ամբողջական, համապարփակ։ Եվ այսօրն էլ ցույց է տալիս, որ մենք կարծես ցիկլը փակում ենք, հայտնաբերում ենք, հասցեական ձևով լուծում ենք տալիս և վերականգնողական հատվածը ապահովելով արդեն մարդը իր ամբողջ կյանքի ընթացքում այլևս այս բարդ խնդրին չի անդրադառնում։ Մարիան մեկ ամիս առաջ վիրահատված ամենափոքրիկն է, կյանքում առաջին անգամ ձայն կլսի 9 ամսականում։ Լսողության խնդրի վաղ հայտնաբերում, ականջախեցու իմպլանտացիա, լսողական սարքի միացում, լոգոպեդի Քրտնաջան աշխատանք, սա լսողության վերականգնման ամբողջական շղթան է, որը հաջողությամբ իրականացվում է Հայաստանում։ Կոխլեար իմպլանտացիայի կարիք ունեցողների հաջորդ խումբը սպասում է պրոֆեսոր Ագիրայ Շիամայի հաջորդ այցին, Աշնանը։